արյունը զուգարանում, այսինքն գործելու ժամանակ աղիները, երբ պացիենտը տեսնում է արյուն։ Սա այն ազդանշաններից է, որ պետքա պարտադիր դիմել պրակտոլոգի։ Ինչի, որովհետև արյունը ունի տարբեր պատճառներ։ Արյուն կարող է լինել, օրինակ, հեմորրոյի ժամանակ, թութքի ժամանակ, կարող է լինել ճաքի ժամանակ, կարող է լինել բորբոքումների ժամանակ, պոլիպների ժամանակ և տարբեր խնդիրների ժամանակ։ Արյունը այն ազդանշաններից է, որ դա չի կարող լինել նորմալ, որովհետև շատ շատերն են կարծում, որ եթե մի քիչ արյուն կա, ուրեմն նորմալ է։ Կարող է նաև լուրջ խնդիր չլինել, լինել ընդամենը թեթև լորձաթաղանթի դեֆեկտ, որտեղից գա արյուն, բայց կարող է լինել նաև այլ խնդիրներ, էլ ավելի բարդ, օրինակի համար ուռուցքային խնդիրներ, որոնք որ եթե ժամանակին կանխարգելվի, հնարավոր կլինի կատարել միջամտություն, վիրահատություն և խնդիրները չթողել դառնա էլ ավելի լուրջ։ Առողջ եղեք, ժամանակին դիմեք մասնագետների և ամենաառաջի տեսած գանգատների դեպքում փորձեք գնալ բժշկի, որպեսզի խնդիրը հասկանաք ինչումն էր և չթողեք ինքը բարդանա։ Առողջ եղեք։